նրանց փողերը վարում ենք։ Նրանցից նաև ինչու՞ չէ քաղաքական աջակցություն ենք ստանում, օրինակ Ղարաբաղի հարցում։ Վերջին հաշվում դա անտանտա կոչվածն է, որը որ թույլ է տվել կամ պահանջել է, որ բոլշևիկյան Ռուսաստանը մեր հայրենիքի մի պատառի վրա հայկական ավտոնոմիա թույլ տա։ Այսինքն Ռուսաստանը հաշվետու է, ՆԱՏՕ-ի հետ նա հաշվի է նստում, նա Միացյալ Նահանգների հետ հաշվի է նստում, Եվրոմիության հետ հաշվի է նստում, այդ Եվրոմիությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, կոպիտ ասած համագործակցությունը Ատլանտյան, նրանք նաև մեր վրա են ազդում, հիմա նրանցից այդ բաները ստացել ենք, հաշվետվություն պետք է տանք բաների համար, թակարդում չենք դրել, բայց ասում ենք մտները կշտացել են, ազգային հարստությունը մասամբ կմնա իր տեղում։